2024 թվականի հուլիսի 19-ից 20-ը Իջևան համայնքում մենք ենք մեր սարերը ծրագրի հայեցակարգային մտահղացմամբ կկազմակերպվի մշակութային փառատոն, որին մասնակից կլինեն համայնքի բոլոր բնակիչները։ Այս ամենի մասին խոսելու ենք մեր հյուրերի հետ Ուրբան Կայուն զարգացման հիմնադրամի EU for Culture ծրագրի ղեկավար Վարուժան Ավանեսյան և Իջևանի համայնքապետարանի կրթության, մշակույթի, սպորտի, երիտասարդության, սոցիալական աջակցության, առողջապահության բաժնի պետ Լիլիթ Ղալումյան։ Բարի լույս։ Բարի լույս։ Շնորհակալ եմ, որ իմ հյուրն եք, չնայած արդեն հեռուստադիտողը տեսանյութը տեսավ ու հիմա փորձում է հասկանալ ինչ է տեղի ունենում, դուք մանրամասն ներկայացրեք։ Ինչի համար է այս ծրագիրը, ոնց որոշեցիք այն իրականացնել և ինչ նպատակներ ունի։ Շատ հիանալի, շատ լավ հարցեր են։ Ես մի քիչ նախապատմություն ասեմ, Լիլիթը կսկսի ավելի մանրամասը շարունակել ծրագրի համար։ Ուրախ ենք, որ Հայաստանի Հանրապետությունում խոշորացված համայնքներից Իջևանը մասնավորապես ունի մշակութային ռազմավարություն, որը մշակվել է EU for Culture ծրագրի աջակցությամբ, և դրա իրականացումը նույնպես իրականացնում է EU for Culture ծրագրի աջակցությամբ Ուրբան Կայուն զարգացման հիմնադրամի հետ համատեղ։ Սա բավականին լայն բազմապրոֆիլ և բազմաշերտ ծրագիր է, որը իր մեջ ներառում է թե վերհանել Իջևանի խոշորացված համայնքի մշակութային ժառանգության նյութական և ոչ նյութական արժեքները, կարողանան ավելի իմի բերել և ավելի հանրայնացնել, ինչպես նաև զարգ տալ մշակութային արդյունաբերության զարգացմանը, մասնավորապես արհեստ և արվեստի միավորմամբ, վերհանել ինչքան կան մարդիկ, ովքեր որ զբաղվում են անհատներ, բիզնես ոլորտի ներկայացուցիչներ, միավորել իրենց, հնարավորություն ստեղծել, որ մասնակցեն տարբեր կարողությունների զարգացման դասընթացի, ինչպես նաև դիմեն փոքր դրամաշնորհային ծրագրերի և իրականացնեն իրենց ծրագրերը այդ համայնքում։ Ինչքան փոքր, պարոն Ավանեսյան։ 4-5 ամսվա ծրագիր, որտեղ վեր կհանեն հին մոռացված ավանդական նախշերից մինչև հետազոտական բնույթ կրող երևույթներ։ Այս պահին ունենք արդեն 16 փոքր դրամաշնորհային ծրագրեր, որոնք մի մասը ավարտել է, մի մասը ընթացքի մեջ է, մի մասը իրականացնում է, և մեր երրորդ կոմպոնենտը ծրագրի իրականացնել մշակութային փառատոն։ Փառատոն, որտեղ իմի կբերի, մենք ենք մեր սարերը հենց կոչվող, ամբողջ այդ համայնքի ներուժը, մշակութային տնտեսությունը, դրա մասին առավել մանրամասը Լիլիթը կներկայացնի։ Խնդրեմ։ Շնորհակալություն, նախ շնորհակալ եմ մեզ հյուրընկալելու և առավոտ այսքան հաճելի սկսելու համար։ Շնորհակալություն։ Վարուժան շատ մանրամասն ներկայացրեց, մի փոքր հավելեմ, որ EU for Culture-ի հետ մենք աշխատում ենք արդեն 4 տարի, աշխատում ենք Ուրբան Կայուն զարգացման հիմնադրամի հետ համատեղ։ Այս կազմակերպության հետ մենք բավականին երկար ճանապարհ ենք անցել և մշակութային, ոչ միայն մշակութային, այլ համայնքային զարգացման բազմաթիվ ծրագրեր ենք իրականացրել, հաջող ծրագրեր։ Եվ այժմ արդեն 4-րդ տարին է մենք աշխատում ենք EU for Culture-ի հետ։ Վարուժանը նշեց, որ մենք ունենք մշակութային ռազմավարություն այս ծրագրի շրջանակներում մշակված, և կարծում եմ ժամանակը կների, որ մի փոքր ներկայացնեմ, որ այն մշակվել է համայնքի բնակիչների հետ համատեղ։ Երբ մենք սկսեցինք երկրորդ փուլը, մենք հաղթող ենք ճանաչվել 18 համայնքներից, այս ծրագրին դիմաց համայնքներից, ոչ մայրաքաղաք հանդիսացող։ Իջևան, Սևան և Չարենցավան համայնքները հնարավորություն ստացան EU-ի for Culture-ի կողմից մշակել մշակութային ռազմավարություն, մշակութային զարգացման ռազմավարություն։ Եվ մենք նոր ենք խոշորացել, և այս ծրագիրը հրաշալի հնարավորություն էր նաև շատ արագ ծանոթանալու մեր համայնքների հետ, շատ արագ։ Մենք կազմակերպեցինք համայնքային ժողովներ, որտեղ ընդգրկվեցին և տարբեր ոլորտների ներկայացուցիչներ, և այսպես պայմանական մասերի բաժանելով 19 բնակավայրերը կոմպլեկտավորելով 5 բնակավայրերում կազմակերպեցինք համայնքային ժողովներ, վերհանեցինք և խնդիրները, և հնարավորությունները, աշխատանքային խմբի հետ ընտրեցինք առաջնահերթություններ, և մշակվեց մեր ռազմավարությունը, որը հանրային լսումների արդյունքում ընդունվեց համայնքի ավականու կողմից։ Այնուհետև արդեն վերջին փուլով EU for Culture ծրագրի վերջին մրցույթում Իջևանը հաղթող ճանաչվեց, և մենք հնարավորություն ստացանք իրականացնելու այն։ Ծրագրի բաղադրիչների մասին Վարուժան արդեն խոսեց, ուզում եմ նշել, որ բազմաբնույթ աշխատանքներ ենք իրականացրել, որոնց մեջ նախ առանձնացնեմ, որ մենք վերազինվել ենք
քաղաքում ունի ժամանակակից տեխնիկա, ձայնային քաղաքում ունի ժամանակակից բեմ, մենք այլևս չենք վարձակալում եւ բազմաթիվ միջոցառումներ են կազմակերպում։ Մենք կարող ենք այնտեղ ապոխել մեր բնակավայրեր, ցանկացած բնակավայր եւ շատ արագ ունենալ այն, ինչ ցանկանում ենք, ինչ նախկինում ավելի թանկարժեք էր, այսպես ասած։ Հիմա մենք դա հեշտությամբ անում ենք եւ մեծ ու գեղեցիկ համագործակցություն ենք սկսել մեր հարևան համայնքների հետ։ Վանաձոր համայնքի, Դիլիջան համայնքի մասնակցել ենք բազմաթիվ փառատոների, Հայաստանում կազմակերպված բազմաթիվ փառատոների, եւ մեզ մոտ հյուրընկալել ենք, օրինակ Վանաձորից Հորովել համույթը, օրինակ Վանաձորից կամերային նվագախումբը, ունենում ենք on-line փորձեր եւ մեր երկչախումբը եւ Վանաձորի կամերային նվագախումբը միասին համատեղ գեղեցիկ կատարումներով հանդես են եկել Իջևանի պատկերասրահում, ենք ունեցել օրինակ նման միջոցառում։ Միջերոս է սա երկրորդ փառատոնն է, որ արդեն իրականացրել այս տարի։ Մեկը իրականացրել ենք նախորդ տարի, ծրագրի շրջանակներում մենք։ Այդ ձևաչափը լիներ, թե մի քիչ այլ։ Ձևաչափը նույնն էր, համայնքային մշակութային փառատոն, համայնքներն էին տարբեր եւ իրականացված մշակութային գործողություններն էին տարբեր, բայց ելի նույն նպատակ ուներ՝ միավորեր, զարգացներ, իմի բերեր, հավաքեր, ուրախացնեին եւ գնային վարթավարին ընթարաճ, որտեղ վարթավարը Իջևանում այլ բնույթ ա գրում։ Վաղն է, չէ՞։ Վաղն է։ Իջևանում ոչ, Իջևանում հուլիսի 20-ից հետո առաջ։ Չէ, վաղը Կիրակի։ Կիրակի է վարթավարը։ Ամսի 7-ին։ Այո, բայց Իջևանում այլ օր են տոնում։ Մենք հենց դրա համար էլ Վարդավառյան այդ տոնակատարություն ենք ընտրել մեր փառատոների համար, այդ երկու օր Վարդավառից առաջ, ընթարաջ Վարդավառին։ Եվ եթե այս տարի հուլիսի 21-ին է Վարդավառը, որ ընտանեկան մեծ տիսական տոնակատարություն է, համախմբում են բոլոր իջևանաբնակներով, ովքեր հնարավորություն են այդ օրը լինել Իջևանում, եւ նոր տարուց ավելի այսպես մեծ տոնակատարություն։ Այսինքն գանք։ Ձիրո, Իջևան իհարկե։ Իմիջայլոս նաև տեղեկացնենք, որ այն քաղաքացիները, այն անհատները, այն մարդիկ, ովքեր ուզում են 19 եւ 20 մասնակցել Իջևանյան մշակութային փառատոնին, կարող են հետևել մեր Facebook-յան էջին։ Մեքենաները շարժվելու են օպերայի տարածքից։ Այ, Մատենադարանի հարակից տարածքից, այո, անվճար մենք ունենանք հայտարարություն Իջևան Իջևան Facebook-յան էջում, նախապես կգրանցվեն եւ համեցեք Իջևան։ Շնորհակալություն։ Արդեն այդ արդեն գրավում եք մեր ուշադրությունը։ Պարոն Ավանեցյան, տեսեք, ղեր մենք խոսում ենք առաջարակ մշակութային այդ փառատոնների իրադարձությունների մասին, ես գոնե թե նախ առիթ եմ ունենում շատ հյուրընկալելու այս տաղավարում նման ծրագրեր իրականացնող մարդկանց, ովքեր կիսվում են եւ հիմա տեսնում եմ, թե ինչքան շատ են մշակութային առհասարակ միջոցառումները։ Նաև փորձում ենք հեռուստատեսության ձևաչափով անընդհատ խոսել հայ մշակույթի մասին ամենատարբեր ոլորտներում։ Դա կարող է լինել Պարի մեջ, խոհանոցի մեջ, չգիտեմ, ինչ ուզեք։ Անընդհատ կա շատ իրարամերժ կարծիք։ Շատերն ասում են, ինչ է կարճել, ինչ է կուզում, ինչքան կարելի է նույն բանի մասին խոսել։ Շատերն ասում են, վայ ինչ լավ է, այնքան հետաքրքիր ինֆորմացիաներ են բացահայտում, որ մենք չենք հավատում, որ մեր մշակույթը այդքան խորն է, այդքան գունեղ է, այդքան ասելիք ունի, այդքան հին է եւ այլն։ Հիմա ուզում հասկանալ առասարակ այս տեսակի, որ աունը դնում ենք փառատոն, մեկ էլ դեմ են, հա, այնտեղ ինչ-որ մի բան կա, պարելու, երկելու, ուտելու, վերջ, արդեն լավ է, լեական չէ, մշակութային է, մշակութային չէ։ Դուք հիմա այդ պրոցեսի մեջ եք, շատ տարբեր ծրագրեր եք իրականացրել։ Իրականում կիսում եք այդ կարծիքը, կա այդ կարծրատիպը հանրության մոտ, դելով դե ինչ մշակույթ դես փանեցիք դե։ Գիտեք, ցենս ասեմ, երբ որ առաջի փառատոնը սկսեցինք իրականացնել, շատ կարևոր գործ ունի։ Ինչի մենք ենք մեր սարերը, սկսենք դերից։ Եթե ասենք դե լավ, մենք ենք մեր սարերն ա, ֆիլմ ա, նկարել են, ավարտվել ա, գնացել ա, բայց ի վերջո այդ պատմական մշակութային ժառանգություն ունենք։ Ունենք խաշտարակ, ունենք այդ դատի քարը, ունենք այդ հունձի տեղը, ունենք այդ ամեն ինչը, որ դա դարել է արդեն ոչ միայն մտել ա կինո արտադրության մեջ, այլ դա նաև մեր մշակույթի մի մասն ա դարել։ Ու հենց առաջի փառատոնից սկսած եղավ այցելություն դեպի հենց այդ վայրերը, շատերը չէին տեսել։ Շատերը մտածում են, վայ, ինչու հաշտարակում է նկարահանվել այդ ֆիլմը, ինչ ա եղել։ Հիասքանչ չէ այդ տեսակետից։ Մի քիչ ավելի զարգացում ապրեմ այս կտրվածքով։ Մենք փորձեցինք վերհանել եւ ստեղծել մշակութային կադաստր։ Այսինքն մենք հիմա ունենք խոշորացված համայնք, բայց ինչ ունենք։
Եկեղեցի ունենք, քարանձավ ունենք, ջրամբար ունենք, խաչքար ունենք, մատուռ ունենք, ինչ որ մասունքներ ունենք, որոնք որ վանքերից պահպանվել են։ Ցավում եմ, բայց մեր պատկերացումը 29 ցանկեր, մեր ուսումնասիրության հիման վրա ցանկը դարավ 79։ Հո։ Հիմա այդ JIS աշխարհագրական ավտոմատացված համակարգ, մի այսպիսի մի հետաքրքիր համակարգով Իջևանի համայնքը ամբողջ այդ 79-ը այս պահին կատարած ուսումնասիրության հիման վրա ձևավորել է մի հատ շատ լավ մշակութային կադաստր, որը դրա արդեն մենեջմենթը կսկսի իրականացնել ու պլյուս զբոսաշրջիկին ավելի մոտիկից իրականացնելու համար կայքում զետեղել է Google Map-ի վրա։ Այսինքն, եթե մարդը տուրիստ ուզում է գնա Իրանց, ուզում է գնա, չգիտեմ, Սևքար, ուզում է գնա Գանձասարասի, այստեղից ես գնալու եմ այստեղ, Map-ը իրեն ցույց է տալու, որ ստե ինչ կա, ինչ տեղեկություն կա, հագիշ տեղեկություն եւ անգլերենով եւ հայերեն լեզվով, որը ելի առաջ անգամ է կատարվում։ Այսինքն, մենք չենք ունեցել այդպիսի մի կադաստր, ասեմ, կամ հանրայնացման տեղ, ասեմ, որտեղ որ կլինի։ Իսկ այդ կամաց-կամաց դառնում է մի հատ շատ լավ պիլոտ, ոչ միայն հաստատ, այո, Իջևանի խոշորացված, այլ ես համոզված եմ, որ սա կդառնա շատ ավելի լավ գործիք Հայաստանի մյուս խոշորացված համայնքների համար։ Իսկ եթե մենք մշակույթը չպահպանենք, մշակույթը վերջը հանենք, այլ ինչի մասին է խոսքը։ Հետո վերաստո բայց ինչի համար են պատերազմները։ Հետաքրքիր է, ես վերջերս ընկերներից հետ գնում էի Ջերմուկ եւ այն քարանձավները, այն տեղերը, տեղանքը, եկեղեցիները, կիսականդ վիճակում, որտեղ արդեն ունեցան լինելու, մենք դրանք բացահայտել ենք ինտերնետով, ասել է թե Instagram-ով։ Ինչ որ մեկը ու ամենավատն ասեմ, որովհետեւ ես իրականում պիտի խոստովանեմ, ես շատ ժամանակ չեմ ունեցել շրջագայել Հայաստանում, բայց ես կարող եմ բացահայտել ռուս բլոգերի էջում դա։ Ճիշտ է, հետո գնում ես, տեսնում ես, ճանոթանում ես, հետո պարզվում է, որ օրինակ այդ քարանձավը նոր է բացվել, որ վաղուց ինքը չի բացահայտված եղել, կիրառելի չի եղել, նոր է ու հիմա էլ փարկաստո համացանցը տալիս է այդ հնարավորությունը։ Բայց ես մի գիտեցակ նախանձախնդիր եմ մոտենում դրան, ավելավ է ծրագրով բացահայտեմ, քան ինչ որ ռուս շրջագայողի էջից բացահայտեմ իմ հայրենիքի մասին պատմություն ու հետո արդեն։ Ամենք այս բանը ունենք բլոգերներ, որոնք որ այցելում են շատ լավ հայ բլոգերներ, որոնք այցելում են տարբեր մշակութային վայրեր, փորձում են իրենց աչքերով բացահայտել եւ տրենդային դարձած նոր TikTok-ային, Instagram-ային հարթակ, Instagram-ային հարթակներում փորձեն դա ներկայացնել։ Նաեւ հիմա ձեր խոհանոցը ուշքս սենց գնում այս վիճակի մեջ, որտեղ մենք էլ վեր ենք անել Իջևանյան խոհանոց եւ փորձել ենք Իջևանյան խոհանոցը ավելի մատչելի դարձնել հանրությանը։ Ինչ առանձնահատկություն կա խոհանոցում։ Նազուկի մասին կարծում եմ դիտը կպատմեմ։ Ոչ միայն նազուկի, այլ մնացած Իջևանյան հատ ուտեստերի մասին։ Այդ կանաչի է, ոնց հասկացա։ Նազուկը, չէ, այդ քաղցր խմորը, այդ թերթուկ, ինչ որ ասացի, թերթուկ, վրսալի, փսալի, տարբեր անուններ։ Այո, այո, մենք պատրաստել ենք։ Դարձյալ այդ փոքր դրամաշնորների շրջանակներում է իրականացվել, եւ Իջևանյան խոհանոցը, չեմ կարող ասել ամբողջ խոհանոցը, գիրքը վերնագրվել է Իջևանյան խոհանոցից, գախնիկ տատիկի գախնիկները Իջևանյան խոհանոցից։ Իդեպ այն կբաժանվի փառատոնի ժամանակ, նաև տաղավարներում կունենանք։ Եվ վերենք անել այդ գախնիկները եւ հայերեն, անգլերեն տարբերակով այն տպագրված է, նաև QR կոդեր ունենք, պատրաստման եղանակը մի քանի բաղադրատոմսի։ Էլ ինչ կա ուտելու, էդ էլ ասեք, էլի։ Հա, ամեն ինչ։ Հա, չէ, Իջևանին։ Իջևանին, դե Իջևանյան քյալան, որը որ քյալա չի, ներոց։ Գարի արյուն, ավանդական։ Գարի արյուն։ Ավանդական վարդավառ։ Ասա, վախենալու է հնչում, հասկանանք էդ ինչ է։ Դուք համեցեք, մենք ձեզ կհյուրասիրենք վարդավառին, չեք վախենա։ Հա։ Չէ, դուք ինձ լրիվ գայթակղեցիք, ես ոնց հասկացա, արդեն պիտի ծրագրել գալ վարդավառին այնտեղ։ Դուք այնտեղ եք լինել, պարոն։ Իհարկե, իհարկե։ Մի քիչ ավելացնեմ, Վարուժան նշեց, որ մենք պետական գրանցված այդ մեր բոլոր պատմամշակութային հուշարձանների մեջ ուսումնասիրություն են կատարել եւ ընտրել ենք նրանք, որոնք կան կամ ինչ որ բաներ հիշեցնում են, հա, այդ պատմական հուշարձանները, եւ Google Map-ին տալուց հետո ընդամենը 1 ամսվա մեջ մենք ունեցել ենք 50,000 դիտում։ Դիտումները անընդհատ ավելանում են։
Եվ այստեղ այո ներառված են մեր բոլոր պատմամշակութային կոթողները եւ հիմա 16 բլոգեր, որ այս պահին էլ գնում են Իջևան եւ ցույց են տալիս եւ ավելի հանրայնացնում են, մենք վստահ ենք, որ Իջևանը ավելի տեսանելի կդառնա։ Ի դեպ դա ծրագրի բաղադրիչներից մեկն է՝ տեսանելիության բարձրացում համայնքի։ Փառատոնի միջոցով մենք ուզում ենք հասնել տնտեսական զարգացման։ Ասեմ, փառատոնում գրանց փառատոնի ընթացքում, նախորդ փառատոնի ընթացքում գրանցած հաջողություններից Իջևանում արտադրված այդ փոքրիկ արվեստի արհեստի կենտրոններում արտադրանքները, որոնք ստեղծվել են, իրացվել են նաև այդ փառատոնի ժամանակ։ Եվ եթե մենք առաջին փառատոնին մի քիչ դժվար էին գալիս մեր հյուրերը տաղավարներ ձևավորելու, մասնակցելու, այսօր էլ ստուդիա մտնելուց առաջ ես ստացել եմ հեռախոսազանգ, իսկ կարող ենք մենք էլ տաղավար ձևավորել։ Մարդիկ ձգվում ու ձգվում են եւ ստեղծում են նոր գործեր, այսպես անհապեր սպասում են, թե երբ են ցուցադրելու իրենց աշխատանքները արդեն այս երկրորդ փառատոնին։ Վարուժանը նշեց, որ մենք տարբեր բնակավայրեր ենք ընտրում փառատոնի անցկացման համար, չնայած նրան, որ բոլորն են մասնակցում, այսինքն այստեղ երկ ունենք, այստեղ պար ունենք, ինքնագործ խմբեր ունենք, երեխաներ ունենք, ովքեր ինչ որ բան են անում, ներկայանում են եւ կարողանում են, հա, իրենց աշխատանքները ցուցադրել, իրենց արվեստը ներկայացնել։ Բացի այդ, մենք յուրաքանչյուր տարի ընտրում ենք նոր բնակավայր, եւ եթե անցած տարի մենք ունեցել ենք Իջևան, Խաչթարակ, Բերքաբեր և Աչաջուր մակարավանք, այս տարի մենք ունենք Իջևան, Լուսահովիտ, Մորոձորո եկեղեցի, 5-7-րդ դարի եկեղեցի է ի դեպ, և ունենք Սևքար բնակավայր։ Եվ յուրաքանչյուր տեղ բնակավայրում ունենք իր համար առանձնացված արդեն ակտիվությունները, ամբողջովին մշակված է ծրագիրը, և Իջևանում կհյուրընկալենք առաջին օրը Նեմրահամույթին, նաև բացի այն, ինչ ունենք մենք, պլյուս 19-ին այո մայրաքաղաքից կհրավիրենք, հրավիրել ենք, կհյուրընկալենք Նեմրային։ Մենք Սևքարում կունենանք Վարքայոց համույթը, որ կներկայացնի Վարդավարյան ծիսակատարություն, այստեղ բացի ցուցահանդես տոնավաճառից կունենանք նաև ավանդական ջրոցի, անցած տարի շատ հրաշալի անցավ, վստահեցնում եմ, որ այս տարի էլ է հետաքրքիր լինելու, այնպես որ համեցեք Իջևան։ Ես գալիս 21-ին էի, չէ՞ գալիս։ Դու 19-ին եւ 20-ին։ 19-ը, բա հետո՞ւ Վարդավարը։ Նայեք, քանի որ Վարդավարը, քանի որ Վարդավարը ընտանեկան տոն է, հա, մենք 21-ը չենք զբաղեցնում, որպեսզի մարդիկ 19-20 կարողանան մասնակցել միջոցառմանը։ Հետո էլ ընտանիքով կգա, ամսի 21-ին ընտանիքով կնշենք։ Շնորհակալ եմ շատ հրավերի համար։ Ես կարծում եմ ավելի մանրամասն, քան որ հնարավոր էր, որ Տիկին Ղալումյանը ներկայացրեց, թե ինչ է ձեզ սպասում, եթե առիթ ունենաք ներկա գտնվելու, իսկ ինչ վերաբերում է ծրագրին, երբ ես տեսնում եմ այս տեսակ մշակութային իրադարձություններ, որոնք այնուամենայնիվ ամեն ինչ արվում է, որպեսզի հանրությանը համ այդ ինֆորմացիան տան, համ ինքը չհոգնի, համ հետաքրքրացնեն, համ ուտացնեն, համ խմացնեն, համ տեղանքին ծանոթացնեն, մի խոսքով մեզ հայրիս բնորոշ է մաքսիմալ ամեն ինչ տալ, միայն թե այն մարդով պիտի ներկա լինի այդտեղ, բավարարված այդ վերադառնա։ Համեցեք ու վայելեք։ Շնորհակալ ենք շատ, որ մեր հյուրն էիք։ Ես վստահ եմ, որ չգիտեմ ինչ օրեր են, էլի անդադ պիտի հարցնեմ 19-20 ինչ օրեր են։ Ուրբաթ շաբաթ, ուրբաթ 21-ն էլ, դե Ժորժ ջան, ես գնում եմ, ասում եմ, ոնց որ հրավերը ստացել եմ, դուք տեսեք ոնց եք պլանավորում, բայց անպայման գնացեք, ճանաչեք, որովհետև ես այն մարդկանցից եմ, ով ամենապասիվն է շրջում Հայաստանում, բայց երբ առիթ է լինում ու հիմա երևի թե դիտակցված ինձ ստիպում եմ մասը կազմել, հասկանում եմ, թե ինչքան կարևոր բան ենք բաց թողում, հասկանում եմ հետո, թե ինչ էներգիայով ենք հետ վերադառնում, ինչ տպավորություններով, և այդ ճանաչումը ստիպում է էլի ու էլի սիրել քո հայրենիքը։